Հաղորդման գործընկեր Հովսեփյան գիտակրթական կենտրոն 21 TV-ի եթերում կրկին մենք ենք, իսկ դա նշանակում է, որ հեռուստաէկրանների մոտ են շտապում մեծիկները եւ փոքրիկները։ Այսօր շատ կարևոր հարցերի մասին ենք խոսելու, թե ինչու ենք դժվարությամբ դիմում ստոմատոլոգին։ Բայց մինչ այդ չմոռանանք մեր հաղորդման հովանավորին։ Հովսեփյան գիտակրթական կենտրոն, այստեղ երեխաները խաղում են, սնվում են եւ ամենակարևորը չարաճճիություններ են անում։ Այստեղ ապահով են երեխաները եւ հանգիստ նրանց ծնողները։ Այնպես որ սիրելի հասակակիցներ, չմոռանաք ձեր հայրիկների եւ մայրիկների հետ այցելել Հովսեփյան գիտակրթական կենտրոն։ Բժիշկներն այն մարդիկ են, որոնց մենք առաջինն ենք տեսնում, երբ լույսաշխարհ են գալիս։ Բայց մենք ինչու ենք վախենում այն մարդկանցից, որոնց առաջինն ենք տեսնում։ Մենք գնում ենք բժշկի, երբ այնքան էլ չենք ուզում։ Մենք գնում ենք բժշկի, երբ մեզ ստիպողաբար են տանում։ Երբեմն մենք չենք գիտակցում, որ այդ ամենը արվում է մեզ համար, մեր առողջության համար։ Օրինակ առողջ ճատամներ ունենալու համար պետք է ժամանակ առ ժամանակ այցելել ստոմատոլոգի, ճիշտ խնամել ատամները։ Իսկ ավելի լավ է միասին այցելենք մանկական ստոմատոլոգի։ Սիրելի հասակակիցներ, մենք հիմա գտնվում ենք Zent & L ստոմատոլոգիական կենտրոնում։ Այստեղ հաճախում են ինչպես մեծերը, այնպես էլ փոքրերը։Ինչպես պետք է ճիշտ խնամել ատամները, երբ պետք է առաջին անգամ դիմել ստոմատոլոգին, այս եւ այլ հարցերի պատասխանները մենք իմանանք բժիշկ ստոմատոլոգ Զարուհի Շահբազյանից։ Բարև ձեզ, ողջույն։ Երբ պետք է առաջին անգամ մարդը այցելի ստոմատոլոգի։ Առաջին այցը ստոմատոլոգի պետք է կատարել, երբ որ ունենք կաթնատամային ամբողջ կծվածքի ձևավորում, դա 2 տարեկանն է։ 2 տարեկանից սկսած պրոֆիլակտիկայի առումով տարին 2 անգամ պարտադիր պետք է երեխաներին տանել մանկական ստոմատոլոգի մոտ։ Ինչպես պետք է ճիշտ խնամել ատամները։ Ատամիկների խնամքը պետք է սկսել, երբ որ ծկտում է առաջին ատամիկը, ստորին կտրիչները, պետք է հատուկ հարմարանքի միջոցով մայրիկը խնամի բալիկի ատամները, մինչև դուրս գալիս են մնացած ատամիկները, 2 տարեկանում արդեն ձևավորված է լինում կաթնատամային ամբողջ կծվածքը եւ սկսում ենք ատամիկների խնամքը խոզանակով։ Ես գիտեմ, որ դուք նաև մեծահասակներին եք սպասարկում։ Ավելի հեշտ է երեխաներին, թե մեծահասակներին սպասարկել։ Այո, մեծահասակներին նույնպես սպասարկում եմ, բայց ավելի նեղ մասնագիտացումս մանկական ստոմատոլոգիան է, որը շատ սիրում եմ։ Երեխաների հետ ես ինձ ավելի լավ եմ զգում, քանի որ դառնում եմ իրենց նման, մի փոքր խաղում ենք, զրուցում ենք, նոր անցնում ենք մեր մասնագիտական գործընթացին։ Ճիշտ է, երեխաների հետ մի փոքր ավելի դժվար է, քանի որ հոգեբանական մեծ աշխատանք է պահանջվում երեխաների հետ աշխատելիս, բայց կարծես թե ինձ մոտ ստացվում է եւ ամեն ինչ հաջող է անցնում։ Միշտ չէ, որ հեշտությամբ են գալիս ստոմատոլոգի մոտ։ Ինչու՞ չպետք է վախենանք ստոմատոլոգից։ Ստոմատոլոգի մոտ այցը պետք է պլանավորել այնպիսին, մայրիկները պետք է պլանավորեն այնպիսին, որ իրենց բալիկներին տանեն ոչ ցավային պրոցեդուրա կատարելու։ Այսինքն բալիկի առաջին այցը մանկական ստոմատոլոգի պետք է կրի պրոֆիլակտիկ բնույթ։ Այդ ժամանակ չպետք է կատարենք այնպիսի միջամտություն, որը ցավ պատճառի բալիկին։
Դրա համար հորդորում եմ բոլոր մայրիկներին, բոլոր ծնողներին, որ պրոֆիլակտիկայի առումով տարին 2 անգամ, 2 տարեկանից սկսած պարտադիր բալիկներին տանեն ստոմատոլոգի մոտ։ Ինչու, քանի որ այդ ժամանակ մենք կատարում ենք ավելի հաճելի պրոցեդուրաներ, ավելի անցավ պրոցեդուրաներ, ավելի կարճ գործողություններ եւ բալիկների համար դա դառնում է խաղային, զվարճալի, հետաքրքիր որևէ մի այց։ Եվ հետագայում, եթե մենք ունենում ենք ատամիկի հետ կապված խնդիրներ, արդեն բալիկները հաճույքով առանց վախենալու գալիս են մեզ մոտ։ Ինչպես գիտեք, կանխարգելիչ պրոցեդուրաները ավելի հեշտ է կատարել, քան բուժական պրոցեդուրաները։ Բուժման ընթացքում, եթե դա բալիկի առաջին այցն է լինում, դիսկոմֆորտ է զգում, ցավային գործոնը այդտեղ կա, այդ իսկ պատճառով պետք է բալիկ այցելի մանկական ստոմատոլոգի այն ժամանակ, երբ որ չունենք ատամնացավ կամ որևէ խնդիր։ Մեծահասակներն ասում են, որ կոնֆետը վնաս է ատամներին։ Արդյոք դա այդպես է։ Իհարկե, կոնֆետները վնասում են ատամիկները, հատկապես կպչուն ռեզինա տիպի կոնֆետները, որոնք բալիկները ցավոք շատ են սիրում, բայց եթե կատարում ենք պատշաճ հիգենա, եթե ժամանակին ծնողները հետևում են բալիկների ատամների խնամքին, թե ինչպես են լվանում ատամները, օրը քանի անգամ են լվանում, արդյոք ճիշտ են լվանում թե ոչ, եւ մի փոքր էլ պակասեցնում ենք ածխաջրերի նույն կոնֆետների քանակը, խնդիրը լուծված է համարվում։ Բժշկուհի, իմ հասակակիցներից ոլորը չէ, որ գիտեն ատամները ճիշտ լվանալու ձևը։ Կասեք մեզ դա։ Էդուարդ ջան, ատամիկների խնամքը պետք է սկսել 2 տարեկանից։ Այդ բնազդը պետք է մայրիկները իրենց երեխաների մոտ սովորույթ դարձնեն, որ 2 տարեկանից պետք է քնելուց առաջ եւ առավոտյան արթնանալիս պարտադիր խնամել ատամիկները։ Սկզում ատամիկները խնամում ենք փոքրիկ սիլիկոնե խոզանակներով, որը մայրիկներն իրենց մատին են անցկացնում եւ մաքրում են ատամի մակերեսը։ Հետո արդեն 2 տարեկանից սկսած օգտագործում ենք ատամնամածուկ եւ խոզանակ։ Այն բալիկները, որոնք իրենց բերանի խորոչում չունեն շատ կարիես ատամներ, շատ ախտահարված ատամիկներ, պետք է ուղղակի հիգենիկ ատամնամածուկներ օգտագործեն, որը խոզանակի վրա տեղադրելիս ընդամենը ընտրում ենք ոսպի կամ բրնձի չափը, պետք չէ ամբողջ իր մակերեսով տեղադրել մածուկը, դա սխալ է։ Արդեն 3 տարեկանից սկսած պարտադիր օրը 2 անգամ 3-ից 5 րոպե տևողությամբ պետք է խնամենք ատամիկները։ Ինչու 3-ից 5 րոպե տևողությամբ, քանի որ կարճ ժամանակում ատամիկների մաքրումը ամբողջությամբ մանրեները չի կարող հեռացնել ատամի մակերեսից։ Այդ պատճառով դուք բոլոր ընկերներին, դասընկերուհիներին, բոլորին խորհուրդ տուր, որ պարտադիր օրը 2 անգամ պետք է լվանանք ատամիկները։ Իսկ ստոմատոլոգի մոտ պետք է այցելել միայն այն ժամանակ, երբ ատամնացավ ունենք։ Ես նշեցի, նորից նշեմ, որ ստոմատոլոգի մոտ պետք է այցելել պրոֆիլակտիկ առումով տարին 2 անգամ։ Եթե մայրիկը նկատում է, որ բալիկը ունի խնդիրներ, 3-4 անգամ նույնիսկ տարին պետք է այցելենք ստոմատոլոգի, որպեսզի կանխարգելենք հետագա առաջացող բարդությունները։ Բերանի խորոչում ո՞րն է ամենաշատ հանդիպող հիվանդությունը։ Դա կարիեսն է։ Բերանի խորոչում ամենաշատը հանդիպող կարիեսը էմալի քայքայումն է, ապահանքայնացումն է, որի հետևանքով մենք ունենում ենք կարիոս խորոչ, որը պետք է պլոմբավորել եւ բուժել։ Մայրիկները, երբ որ նկատում են բալիկների մոտ արկասև կետիկ, փոքր սևացած հատված, պարտադիր պետք է կատարենք պլոմբավորում բուժում, որպեսզի հետագայում բալիկները չունենան ատամնացավ եւ բորբոքային թարախային պրոցեսներ։ Քանի որ երեխաների մոտ այդ հիվանդությունը արկաբերանի խորոչում շատ արագ է տարածվում եւ ախտահարում է ամբողջ մնացած առողջ ատամիկները։ Իսկ բուժումը ցավոք չէ։
Բուժումը ցավոտ չէ, եթե շուտ ենք գալիս, շուտ ենք կանխարգելում, ամեն դեպքում մեզ մոտ ցավային ոչ մի պրոցեդուրա մենք չենք կատարում, նույնիսկ եթե բալիկը ցավով է մեզ մոտ գալիս, այնպես ենք անում, որ միշտ գող, ժպիտով, նվերներով ուրախ դուրս գա մեր կլինիկայից, որ երկրորդ այցը ավելի ուրախ ստացվի։ Ավելի լուրջ վերաբերմունք են պահանջում կատնատանները, թե մշտական ատամները։ Էդուարդ ջան, մշտական առողջ ատամիկներ ունենալու համար պետք է ունենանք առողջ կաթնատամներ։ Այսինքն պետք է թույլ չտանք, որպեսզի կաթնատամները վնասվեն, որ հետագայում մշտական ատամիկի սաղմը նույնպես չվնասեն, որը գտնվում է կաթնատամի ներքևի հատվածում։ Կաթնատամների խնամքը շատ կարևոր է, հատկապես կաթնատամ աղորիկներինը, որը շատ ծնողների թվում է, թե 6 տարեկանում, 5 տարեկանում դիմացի ատամիկների հետ դուրս են գալու, սակայն կաթնատամ ծամիճ ատամները, աղորիկները դուրս են գալիս 10-ից 12 տարեկանում, և մինչև այդ տարիք պիտի բալիկին ծառայի, այսինքն բալիկը կատարի ծամողական ֆունկցիա, մկանային ֆունկցիան զարգանա, այդ պատճառով մեծ ուշադրություն պիտի դարձնենք կաթնատամներին, լավ խնամենք, աղտածին գործոնների առկայության դեպքում պարտադիր բուժենք, որ ունենանք մշտական առողջ ատամիկներ։ Բացի երեխաներից, ձեր ընդդեմ ստոմատոլոգիական կենտրոնը նաև մեծ ասակներին է սպասարկում։ Այո, ունենք մի շարք ծառայություններ, թերապևտիկ, օրթոպեդիկ, օրթոդոնտիկ, վիրաբուժական, ինչպես նաև մանկական ստոմատոլոգիա։ Բժշկուհի, երեխաները և ծնողները ինչպես պետք է գան ստոմատոլոգիական կլինիկա։ Մենք գտնվում ենք 16 թաղամաս 44 շենք Հասցեում, նախապես զանգահարեք, գրանցվեք և համեցեք սիրով, կսպասենք և ծնողներին, և բալիկներին։ Ինչ ես կարծում, պետք է վախենալ ստոմատոլոգներից։ Ոչ։ Չէ։ Վերջին անգամ երբ ես եղել այնտեղ։ Անցած տարի։ 2 ամիս առաջ։ Չեմ հիշում, բայց շատ ուշ։ Ատամների խնամքի մասին ինչ գիտես։ Օրական 2 անգամ պետք է լվանալ։ Դե, հիմնականում ատամները լվանալն է։ Պետին Զատուրյան, ինչու են իմ հասակակիցները այցելում բժիշկներին վախենալով։ Նորա ջան, շատ լավ հարց ես տալի, շատ կարևոր հարց է դա։ Եվ պատկերացրու, որ կարողա դու տղա ես և քեզ մի քիչ անհարմար ես գում, որ վախենալով ես դիմում, դա շատ տարածված բան է։ Նա գալիս է, նա ունի մի քանի պատճառ, որը մենք հիմա քո հետ կփորձենք այդ պատճառները հասկանալ, թե որոնք են։ Առաջինը դա է նա, որ մեր ծնողները նույնն արել են իմ ժամանակ, գիտես, ես ճիշտ է հիմա բալիկ չեմ, բայց իմ ժամանակին եղել է նույնը։ Միշտ, երբ որ լավ չեն պահում երեխաները, ասում են, այ հիմա բժշկին կկանչեմ, քեզ կսրսկի, չէ՞։ Բոլոր բալիկները և մեծ ծյաձյաները, ծյոզյաները սրսկելուց վախենում են։ Դրա համար ծնողները պետք է հասկանան, որ ասել, որ հիմա կկանչեմ բժշկին, որ քեզ կսրսկի, դա շատ սխալ է։ Դա մեկ, երկրորդը, օրինակի համար, երբ որ բալիկներին տանում են ատամնաբուժարան, հա, նաև ես քեզ բացատրեմ, որ թե ատամնաբուժարանը մի բան, իսկ ուղղակի բժշկի մոտ գնալ ուրիշ բան, ատամնաբուժարան, որ տանում են, հա, ատամի հետ կապված նախ արդեն բալիկը ունենում է ատամացավ, չէ, երեխան արդեն ունենում է, արդեն իր մոտ բան է ցավում, և նա չի պատկերացում, որ նա կարող է գնալ ինչ-որ մի տեղ, որ իր ցավը դադարի, դրա համար նա այդ ատամացավով, որ գալիս է, և իրեն ասենք, թե ավելի ոնց որ թե ուզում են ավելի խիստ մոտենան և այլն և այլն, դրանից նա բոլորովին չի թողնում, որ որևէ միջամտություն կատարվի, և նա լարվում է, իսկ լարված մարդը պետք է ինչ անի, լարված մարդը պետք է թուլանա, որտև լարված մարդու ցավերը ավելի ուժեղանում են։ Եթե գնում է սովորական բժշկի մոտ, մտածում է, որ հիմա ինչ-որ գործողություններ հետը կկատարեն, կամ կսրսկեն, կամ ասենք, թե ինչ-որ բաներ կանեն, որ նա մարդ ինչից է վախնում, գիտես, շատ հաճախ ինչից է վախնում, երբ որ չգիտի իրեն ինչ է սպասում, չէ, դրա համար նա շատ լարվում է։ Գիտես ինչ է պետք անել, որ դա չլինի, դա մենք արդեն երկուսով ես ու դու կդիմենք ծնողներին, հա, որ շատ ձյուրին է լինում, երբ որ տանա, դու փոքր էիր, որ հիշում ես, որ ինչ ասես խաղում եք, չէ, օրինակի համար
կարելի է խաղալ բժիշկ-բժիշկ, հա, տանը այսինքն երեխաներին պատրաստել նրան, որ իրան կգնան բժշկի մոտ։ Ինչ հանել, պատկերասել, ասել, այ դու հիմա գայլ ես, կամ դու հիմա աղվես ես, քո ատամը ցավում է, հիմա դու եկել ես բժշկի մոտ, ինչ ես ասելու, այսինքն այդ սիտուացիան, որի մեջ կարող է երեխան հայտնվի, մենք այդ սիտուացիան տանը մի տեսակ ոնց որ մի հատ փորձ ենք կատարում, ռեպետիցիա ենք անում, որ արդեն մարդը հասկանա, բուջուրիկ մարդուկը հասկանա, որ ոչ մի վախենալու բան չկա։ Նաև կարելի է ինչ անել, հա, ասել, որ ինչ-որ մի հատ գործիք վերցնել, իբր թե ասել, այտես այդ թող իրար հետ խաղում ենք, դե բերանդ բացարա, տես ես մի հատ ստու գեմնամ, այսինքն այդ սիտուացիայի մեջ դնել փոքր երեխային, որ նա հասկանա, որ դա ցավ չլինի, կամ էլ վերցրել մի հատ բուջուրիկ ասեղ, այսինքն մի բուջուրիկ ձեռը ցավացնել, ասել, այսինքն որ քեզ սերսկեն, որտեվ դու գիտես, դու ատամները ցարքել ես, եղել է սերսկել են քեզ, ահա, տես այ մի հատ բուջուրիկ ասեղով, որ սերսկում ես, արդեն դերահասը բուջուր բալիկը ինքը հասկանում, որ ընդամենը ցավը դա է լինելու, որտեվ սերսկում են որ, եւ հիմա բոլոր են երեխեքը, որոնք մեզ լսում են, իրանք դա կարող են հասկանալ, որ սերսկում են ընդամենը այդ մի հատ ծակոցի ցավն է լինում, հա, որը որ հետո արդեն թմրում է բերանը եւ ամեն ինչ է լինում է լավ։ Ինչը վերաբերում է սովորական բժշկին, սովորական բժշկը այդ ինչ պետք է անի, նա ասենք թե պետքա փորի կստուգի, չէ, ասենք թե ձերքով բժիշկը ստուգումա տեսնի, եթե երեխան ունի փորացավ, եթե ունի կոկորդի ցավ, նա ինչ է անում բալիկը, բերանը բացի անում, այնտեղ էդ էլ կարելի է տանը մի հատ պատրաստել, դա կոչվում է գթալ, հա, այդպես փայտի մի հատ փայտա, այդ փայտով լեզուն մի քիչ պահում են, որ կոկորդը նայեն, եթե ասենք թե դու գիտես կան եւ նաեւ խաղալիքների մեջ էլ կան փոքր բժշկի բոլոր պարագաներ, այ ֆանենդասկոպ կա գործիկ, որով լսում են թոքերը, թե արջևից մարդու, թե հետևից, մի հատ տան այդ խաղալիքով, այսինքն այդ բոլոր բաները, որ ակնկալվում է, որ բժիշկը պետք է գործածի, տանը մի հատ դա փորձենք անել։ Իսկ մենակ իմ հասակակիցներն են վախենում բժշկի գնալուց, թե մեծ ասակներն են վախենում։ Իսկ դու գիտես վախը ինչա, ինչա վախը։ Վախը դա սարսափ է, որի մեջ լինում է մարդը, ահա, հա, վախը սարսափը տվյալ դեպքում, ոչ էլ հոմանիշ ասեցիր, վախը դա ընդհանրապես ինչ է, բալիկս, դա ընդհանրապես ենթադրություն է, այ եթե ես քեզ խնդրեի, որ դու ինձ որևէ վախ պատմես, դու ինչ կպատմեիր, այ դու ինչից ես վախեցել քո կյանքում։ Ես վախեցել եմ փողոց անցնելուց։ Ինչ ես վախեցել փողոց անցնելուց։ Ես վախեցել եմ, որ կընկնեմ մեքենայի տակ։ Հիմա բալիկս, դու որ բառով ինչ արտահայտեցիր, ենթադրությունը, չէ, որ կընկնես ավտոյի տակ, փողոցում փողոց անցնելը բոլորովին վախենալու բան չի, եթե ենթադրությունը հանենք, դու ընդհանրապես պետք է տարական փողոցում երթևեկելու կանոններին ծանոթ լինես, հա, որն է, որը հետյորդի համար է, որ լույսը, որ լույսը անցողի համար է, եւ դեղինը, որ մենք սպասում ենք, որ պետք է դա անցնի, դրա համար ուրիշ բա, որ մենք կարող ենք զգուշանալ, վախենալ ոչ մի բանից իմաստ չունի, ինքը անիմաստ էմոցիա է, հա, եթե ես չգիտեմ կանոնները, ես ուրեմն սկսում եմ վախենալ, որտեղ վախը նաև դա ինչ-որ անհայտ բանի հետ առնչություն ունենալու, բայց հիմա դու վախենում ես փողոց անցնելուց, ոչ, հիմա չես վախենում, որովհետև դու գիտես դա ինչ է, ոնց է պետք փողոց անցնել, մեկ ուրիշ բալիկը այն նույն ձևով կվախենա գնալ բժշկի մոտ, այդ մենք արդեն խոսեցինք, որտեղ նա ենթադրում է, որ իրեն ինչ-որ ցավ կպատճառեն եւ այլ իվար, բայց կա սիտուացիաներ, որ առանց մի փոքր ցավ պատճառելու մենք չենք կարող մարդկանց բուժել։ Նույնը վերաբերում է, դու հարցը տվեցիր, ես ուղղակի հերվից սկսեցի, դու հարցը տվեցիր թե մեծահասակներին, հա, մեծահասակները վախեր ունեն մեն, թե չէ, այո, եթե մեծահասակները, այ եթե հիմա մեր նման, հիմա մենք փոքրերին բացատրում ենք ինչ է բժշկի մոտ գնալը, իրենք քանի որ չեն լսել այս հաղորդումները, իրենց մեջ այդ վախը շարունակել է իրենց հետ աճել, դրա համար իրենք շարունակում են վախենալ, եւ նաեւ ինչի չեն սիրում բժիշկների մոտ գնալ, եւ դա անիմաստ, վնասակար շատ մոտեցում է, որ հանկարծ նենց մի բան չասի, որ ես վատ լինեմ, բայց եթե մենք ունենք հիվանդություն,
բժիշկը ոչ կարող է չասի, որ դու ունես հիվանդություն, բայց բոլոր հիվանդությունները ունեն իրենց բուժման եղանակները, չէ՞, որ ուր մնաց վախը, ոչ մի տեղ չմնաց, այո, կան բարդ վիրահատություններ, որոնց ժամանակ ցավոտ է լինում, որոնց ժամանակ ասենք թե դժվար է լինում, նարկոզ են տալիս, հա, երբ որ քնաստում են մարդկանց, եւ այլն, եւ այլն, բայց առանց ցավացնելու շատ վերքերը չեն դարմանվում, հասկանում ես, թե դա կլնի ատամնաբուժի գործը, դա կլնի թերապևտակոչում, հա, այն բժիշկը, որը մարմնով է զբաղվում, առանց ցավացնելու դա հնարավոր չէ, ուղղակի մենք հասկանում ենք, ինչն է կարևորը, որ երկու րոպե պետք է ցավա, թե փոքրերը, թե մեծերը, թե հետո ամբողջ կյանքը ես պետք է առողջ մնանք, թե արդյոք դա այդքան կարևորություն ունի այդ բուճուրիկ ցավը, դե հետո գիտես շատ մեծ ձազարներն էլ են, չէ՞, վախրում, դե հիմա բավ զինվորները չեն վախնում, գնան պատերազմ, այնտեղ որ գնդակը կպնում, գիտես ոնց է ցավում, մենք պետք է նաև դա հաշվի առնենք, չէ՞, որ ցավն էլ կարող է լինել, ուղղակի մենք պետք է ունենանք համբերություն, թե փոքր տարիքում, թե մեծ։ Շնորհակալություն Տիկին Ծատուրյան, շատ կարևոր հարցազրույց տալու համար։ Շատ-շատ շնորհակալ եմ նաև ես, որ դու և քո ընկերները արդեն այսօրվանից շատ և շատ բաներ, գիտելիքներ եք ձեռք բերում, ես ձեր հաղորդաշարը նայելով հանդերձ։ Արդյոք պարտադիր եմ երեխաների մանկապարտեզ հաճախելը։ Այո, պարտադիր է, քանի որ մանկապարտեզում երեխաները շատ բան են սովորում և մտնոլորդը շատ հաճելի ու հետաքրքիր է։ Ընկեր Մարիամ, ինչ է պետք մեծ ասակներին փոքրիկների հետ աշխատելու համար։ Փոքրիկների հետ աշխատելու համար մեծ պատասխանատվություն է պետք, այդ իսկ պատճառով պետք է ունենալ մեծ պատասխանատվության զգացում, մեծ սեր, հոգատարություն երեխաների։Բարև քուրիկ, քո անունը ի՞նչ է։ Անահիտ։ Իսկ դու ինչու ես հաճախում մանկապարտեզ։ Որովհետև ես սիրում եմ մանկապարտեզ։ Իսկ որոշել ես ինչ ես դառնալու։ Այո։ Ինչ։ Ես ցանկանում եմ դառնալ շինարար։ Ինչ ուրախ ես այդ գիտոնը, ներկու տիկներով, մեկը կարմին, մյուսը դեղին, այսօր տոն եզատիկի, մեկը կարմին, մյուսը դեղին, այսօր տոն եզատիկի։ Դե ինչ, եթե ամփոփենք այս հաղորդումը, ամեն ինչ առաջ կնկատեք, որ բժիշկները, հատկապես բժիշկ ստոմատոլոգները, ամենաբարին են, խելացին ու հոգատար։ Ժամանակ առ ժամանակ պետք է այցելենք նրանց, անգամ երբ ատամնացավ չունենք։ Պետք է ճիշտ խնամենք ատամները։ Պետք է լսենք մեր մայրիկներին եւ հայրիկներին։ Պետք է լավ սովորենք։ Պետք է խաղանք, սպորտով զբաղվենք։ Պետք է ֆուտբոլ խաղանք։ Եվ անպայման վերադառնանք հաջորդ շաբաթ։ Մենք գնում ենք պետքերների ցանկն իրականացնելու, իսկ դուք կարող եք զանգահարել մեզ մեր հաղորդումներին մասնակցելու համար։ Ստեսություն։Հաղորդման գործընկեր Հովսեփյան գիտակրթական կենտրոն։